Սա ձեզ։ Որ հետո չբողոքեք, թե սովետական իշխանությունները ձեզ հագուստ չեն տալիս։ Տեսնում եք, մենք նույնիսկ մեր թշնամիներին ենք լավ աչքով նայում։ Ես ձեզնից ոչինչ չեմ վերցնի, որովհետև դուք ինձ միշտ համարել եք ձեզ հակառակորդ ու թշնամի։ Բայց ես ձեզ հակառակորդ ու թշնամի էի, երբ դուք թուրքերի հետ եղբայր էիք։ Երբ պիտի այս ամենը հասկանաք, մինչև երբ կարելի է բացատրել։ Բոլորը գիտեն, որ ես Զանգեզուրի պաշտպանության օրերին, այդ ծանր օրերին, ոչ մի հակասովետական երկրի չեմ դիմել։ Իսկ 42 թվականին, երբ մեկնում էի Գերմանիա, հայերին պաշտպանության մեմորանդում հանձնել գերմանացիներին, ստիպված վաճառել եմ իմ սպարապետական թրի ոսկին, որն ինձ նվիրել էին հայ մայրերը։ Դուք տեղյակ եք, որ գերմանացիներն ուզում էին ոչնչացնել հայերին, հրեաների պես։ Դուք այդ մասին տեղյակ եք, մայոր։ Հա ձեզ հրամայել են, որ ինձ թշնամի անվանեք, հա։ Ձեզ դա են հրամայել։